Պարեվցես Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անտիվի մեջ կգայանա հայերութի միջակորձված ցեղասպանության զոհեր ու ոգեգոճման արարողություն։ Ուրֆայի պատմական ամրոցը Արցախի մեջ կշարունակվի նոր ճանապարհի շինարարական աշխատանքները։ Ամերիկա Միացյալ Նահանգները պատրաստ են ներգրավել այդ թվին որպես Մինսկի խումբի համանախագահ։ Ամերիկա Միացյալ Նահանգները արձագանքած է Լավրովի հայտարարության. Պետք է մեր տաշնագիսներու հետ խափանենք Թուրքիո ձրակիրը դարաձաշրջանին մեջ թարնալ հեգեմոն ուժ։ Այսօր հայփանաստեղծ Համո Սահյանի ծննդյան օրն է։ Կրոնբերգի ակադեմիան կանցկացնե թիմադրության ցանցը եւ այսօր վայրակություններուն թիմագայելը խորակիրով բանախոսություն։ Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախակար Արմենակ Աբրահամյանը մարտի գիդունը հայ վետերաններու եւ համագիրներու ազգային ասոցիացիայի անդամները, Ֆրանսիայի վետերաններու եւ հայացքի թիմատրողներու ասոցիացիայի անդամները գհրավիրեն ցեզ մասնակցելու հայ ժողովրդի դեմ գդարված ցեղասպանության զոհերու հիշադակի ոգեգոճման արարողության, որը դեղի ունենա Ֆրանսիայի Անտիբես քաղաքին մեջ։ Միջոցառումը դեղի ունենա 5-7 օրը 2022 թվականի ապրիլի 21-ին ժամը 11-ին Անտիբի փոխքաղաքի Բեջուան Լոբինի մասնակցությամբ եւ Ժան Լեոնենիդի պատվավոր նախակահությամբ։ Արարողությունը դեղի ունենա արարողագարքի համացայն։ Արեմադյան Հայաստանի Ուրֆայի Վիրան Շահիր Քավարին մեջ ենթադրաբար երկրորդ տարին գառուցված պատմական ամրոցը ոչնչացման վտանգի դագ է։ Չնայած ամրոցի եւ շրջակայքին համար պահպանվող տարածքի որոշում կայացված է, այդ մասին ծանուցող որևէ ցուցանակ տարածքին մեջ չկա։ Ամրոցին մեջ եւ շրջակայքին վերագանքնվելու աշխատանքները չեն կատարվիր, բարիստները փլուզվելու վտանգի դագ են։ Չնայած բոլոր ավերածություններուն ամրոցը պահպանած է իր շքեղությունը։ Ամրոցի շրջակայքին կան բազմաթիվ քարանձավներ, զայրափորձ ամբարաններ եւ ճրամբարներ, ինչպես նաեւ անտիկ բնակավայրեր։ Շուրջ 300 մեծ եւ փոքր քարանձավներ են, մի քանին քաղաքացիները փակած են թուրերով եւ օգտագործեն որպես անանցնագոմ։ Գլխավոր մուտքի ներսը կա մի քարանձավ, որը ինչպես շատ պատմական շինություններ հայտնված է քանցվորոնողներու թիրախին։ Պահպանված են միայն քարանձավի վերին մասի սյունագամարները, որոնք մասամբ ավիրված են։ Այս մասին ներկայացուցած է Արցախի Հանրապետության քաղաքացիության նախարարության թիմադեդրի էջը։ Մարդագերդի շրջանին կշարունակվի ներքին հորաթաղ, ճանգաթաղ հատվածին թեպի Մայրուղի 27 կիլոմետր նոր ճանապարհի շինարարական աշխատանքները։ Նշված հատվածը շուրջ 24 կիլոմետր կգրջատվի Մարդագերդ Ստեփանագերդ Մայրուղին։ Ճանապարհը նախատեսված է շահագործման հանձնել մինչև դարվա վերջ։ Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու դեսպանութենը արձանագրելով ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության ցեվաչափին Արմեն Պրեսին հայտնած են. «Մենք ողջունեցինք Բրյուսելի մեջ ապրիլի 6-ին վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջև գայացած հանդիպումը, այդ թվին խաղաղության բանակցություններու նախապատրաստման եւ սահմաններու թելիմիտացիայի երկկողմ հանձնաժողովի ցեվավորման թերական քայլը»։ Միացյալ Նահանգները կշարունակե հանձնարու ըլլալ խաղաղ ժողովրդավար եւ բարեկեցիկ աբակայի գերդմանը հարավային Կովկասի մեջ, ինչպես ապրիլի 5-ին երկու երկիրներու ղեկավարներու հետ հերախոսազրույցներու ժամանակ նշած է Պետքարտուղարը։ «Մենք կշարունակենք խրախուսիլ խաղաղության բանակցությունները շարունակելը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ կվերահաստատենք, որ Միացյալ Նահանգները պատրաստ են ներգրավելու երկկողմ ցեվաչափով եւ նույն կերպ մտածող գործընկերներու հետ»։ Այդ թվին որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ օգնելու այդ երկիրներուն դևական եւ համաբարփակ խաղաղության հասնելու հարցով։ Գիբրոսյան Հանրապետության Կառավարությունը գցկտի գանխել Եվրամիության զենքի վաճառքը Թուրքիային։ Այն հարցը Գիբրոսի խորհրդարանի արտաքին հարաբերություններու հանձնաժողովի ներկայացուցած է իշխող դեմոկրատական միության անդամ Հարիս Գեորգիադիսը։ Թուրքիան ցարցած է զենքի մեծ արտահանող, ինչպես նաև կարողություն ունի ինքնուրույն զենք արտադրել։ Թուրքիան տարածաշրջանի մեջ գայունությունն ու անվտանգությունը խաթարող երկիր է, եւ առանց պատարակներու մենք պետք է օգտագործելով մեր շփումները Եվրամիութենեն դուրս գտնվող երկիրներու խորհրդարաններու հետ դժվարացնենք Թուրքիային թարնալ հեգեմոն ուժ, որը հիմնված է առաջին հերթին անոր ռազմական հզորության, ասաց է Գեորգիադեսը ավելի վաղ 2020 թվականին։ Գիբրոսը Հունաստանի եւ Ֆրանսիայի հետ միասին Եվրամիության գոչուղած է զենքի էմբարգո սահմանել Թուրքիայի նկատմամբ։ Բլոգը մերժած էր այս առաջարկը։ Համո Սահյանը ծնած է Սյունիքի մարզի Լորքյուղին մեջ, 1937 թվականին ավարտած է Բաքուի երկամյա հայկական ուսուցչական համալսարանը։ Մասնակցած է հայրենական մեծ պատերազմին, աշխատած է շարք մթերթերու եւ ամսագիրներու հետ։
Boron Sharkin, Baku'yi Horertain Kroam Sakirin, Komünist Yev Avangard Terterun, Bozni Hantesin Het. 1965-1967 թվականներուն եղած է քրական թերթիկլ խավոր խմփակիրը։ Համոսահյանի փանաստեղծությունները դպակրված են 30-ական թվականներեն սկսած։ Համոսահյանի առաջին գիրքը Որոդանի եզերքին փանաստեղծություններու ժողովածուն դպակրված է 1946 թվականին։ Հաջորդը Արաքաստ Ցլացկի մեջ Ձիաձանը դապաստանում Բարձունքի վրա Նաիրյան Թալարփարդի ժողովածուներուն մեջ ավելի ընդլայնված է Համոսահյանի փանաստեղծական թեմատիկ ընդգրկումը։ 1972 թվականին լույս տեսած է Սահյանի Սեզամ Փածվիր ժողովածուն, որուն համար 1975 թվականին անարժանացած է Պետական մրցանակի։ Կանաչ կարմիր աշուն թաղցի ծաղիկ ժողովածուներուն մեջ հեղինակը նոր առավել անհատական է և մդերմիկ ոճով։ 1998 թվականին ետմահու լույս տեսած է Համոսահյանի «Ինձ բացակայած չտնեք» փանաստեղծություններու ժողովածուն, մարգևատրված է շարքը պետական շքանշաններով։ 2014 թվականի ապրիլի 14-ին փանաստեղծի 100-ամյակին անոր հայրենի Լորի գյուղին մեջ բացված է դուն թանգարան։ Ապրիլի 20-ին Կոլումբիայի համալսարանի տասախոս և կոնգրեսի քրատարանային ոլորտի մասնակետ Խաչիկ Մուրադյանը հանդես կուկա Կրոնբերգի ակադեմիայի գոմե թիմադրության ցանցը և վայրակություններու հետ արջագադում այսօր խորակիրով։ Ավելի քան 1 տարի անցած է 1.5 միլիոն հայերու դեղահանութեն են եւ ոչնչացնել են։ Այնուհանդերձ մենք թերգը պայքարինք մայր ցամաքներուն մեջ զանգված այն բռնություններու եւ ռազմական հանցագործություններու թեմ։ Գմոդենա ապրիլի 24-ին հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի օրը։ Ելույթի ժամանակ Մուրադյանը բիդեխոսի հայերու թեմիրակորձված ցեղասպանության փաստակրման եւ թիմագայության մեջ ապստամբներու կախնի ցանցի պատմության եւ ժառանգության մասին։ 2020 թվականին Մուրադյանը արժանացած է Կոլումբիայի համալսարանի հումանիտար պատերազմի եւ խաղաղության նախաձեռնության դրամաշնորհին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Օդարամայի ջամփեքի վրա ստեղծագործությունը։Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական հեռուստադեսության պաշտոնական Գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։